Բարև ձեզ, այսօր որոշելու ենք, թե ինչի է հավասար այս արտահայտության արժեքը։ Նախ եկենք ազատվենք արմատի նշաններից։ Եթե Ա խորանարդ 4-րդ աստիճանի արմատը փորձենք ներկայացնել առանց արմատանշանի, ապա կստացվի Ա-ի 3/4 աստիճան։ 3/4-ը դա հենց նույն ինքը 0.75-ն է, հետևաբար կլինի Ա-ի 0.75 աստիճան։ Իսկ արմատ Ա-ն, եթե մենք ցանկանում ենք ազատվել արմատանշանից, ապա պետք է ներկայացնենք Ա-ի բարձրացած 1.2 աստիճան կամ Ա բարձրացած 0.5 աստիճան։ Հիմա ցույց տամ։ Մենք ազատվեցինք արմատանշաններից ու արդյունքում ստացվեց Ա բարձրացած 0.75 աստիճան բազմապատկած Ա 0.25 աստիճան բաժանած Ա 0.5 աստիճան պլյուս Ա 4 մինուս արմատ Ա։ Հիմա այս կոտորակի հաշվարկը եկենք անենք, թե ինչ է ստացվում այս կոտորակի բազմապատկման ու բաժանման արդյունքում։ Եթե բազմապատկում ենք Ա 0.75-ը Ա 0.25 աստիճանի հետ, ապա Ա-ն մնում է իր տեղում, 0.75-ը գումարում ենք 0.25-ի, դա դառնում է ցուցիչ, այսինքն ցուցիչը դառնում է 1, եւ քանի որ 1-ը չեն գրում, ստացվում է, որ Ա 0.75 աստիճանը բազմապատկած Ա 0.25 աստիճանի հավասար է Ա-ի։ Իսկ Ա-ն, եթե մենք բաժանում ենք Ա 0.5-ի, քանի որ Ա-ի ցուցիչը 1-ն է, իսկ գիտենք, որ եթե Ա-երը նույնն է, բաժանման դեպքում Ա-ն մնում է նույնը, իսկ համարիչի ցուցիչից հանվում է հայտարարի ցուցիչը։ Գրենք հիմա Ա-ն, եթե բաժանում ենք Ա 0.5 աստիճանի, կստացվի Ա 0.5 աստիճան, որը հենց ինքը նույն արմատ Ա-ն է։ Հետևաբար, քանի որ մենք ունենք այստեղ մինուս արմատ Ա, ճիշտ կլինի ներկայացնել Ա 0.5-ը, որը ստացվում է Ա-ն բաժանած Ա 0.5 աստիճանից, արմատին տեսքով ներկայացնենք։ Կստացվի արմատ Ա պլյուս արմատ 4-րդ աստիճան մինուս արմատ Ա։ Քանի որ ունենք 2 արմատ Ա, մի դեպքում պլյուս, մի դեպքում մինուս, եթե մենք սրան գումարում ենք, արդյունքում ստացվում է 0։ Հետևաբար մեր վերջնական արդյունքը կլինի Ա-ի 4-րդ աստիճան։ Այսպիսով վերջնարդյունքում ստացվեց Ա 4-րդ աստիճան։ Եվ արդեն ժամանակն է, որ տեղադրենք Ա-ի արժեքը ու ստանանք վերջնական պատասխանը։ Ա-ն մեր արմատ 6-ը։ Հետևաբար, երբ որ մենք տեղադրենք արժեքը, կստացվի արմատ 6-ի 4-րդ աստիճան։ Այսպիսով մենք տեղադրեցինք Ա-ի արժեքը, Ա-ն հավասար էր արմատ 6-ի, իսկ վերջնարդյունքում մենք ստացել էինք Ա-ի 4-րդ աստիճան, տեղադրելով Ա-ի արժեքը ստացվեց արմատ 6-ի 4 աստիճան։ Իսկ արմատ 6-ի 4 աստիճանը, եթե ուզում ենք ստանալ վերջնական մաքուր պատասխանը, պետք է ազատվենք արմատանի շանից,
արմատանշանից ազատվում ենք հետևյալ կերպ. Քանի որ այստեղ արմատի ձախ կողմում թիվ չկա, նշանակում է դա խոսքը քառակուսի արմատի մասին է։ Այսինքն այս արմատան նշանը քառակուսի արմատանշան է։ Իսկ 6-ը ունի 4 ցուցիչը, հետևաբար արմատան նշանից ազատվելու համար 4-ը բաժանում ենք 2-ի, որովհետև երկրորդ աստիճանի արմատ է սա։ Կստացվի 6-ի քառակուսի վերջնական մեր պատասխանը։ Դե իսկ 6-ի քառակուսին էլ հավասար է 36։ Հետևաբար մեր վերջնական պատասխանը կլինի 36։ Գրենք։ Այսքանը, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք լայք դնել, չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար։ Ցտեսություն, կհանդիպենք։